ժողովուրդների պատմությունը սոսկ նրանց անցյալի ճանաչողության հանրագիտարան չէ, կամ վաղուց ի վեր կատարված իրադարձությունների պարզունակ շարադրանք։ Այն միաժամանակ այդ իրադարձությունների և նրանց անմիջական հետևանքների քննական վերլուծությունը, գիտակցված ընդհանրացումը, որն ուսանելի դասերի տեսքով պահպանվում և փոխանցվում է գալիք սերունդներին, պատգամելով չկրկնել արդեն կատարված սխալը, որը մեկ այլ դեպքում կարող է բախտորոշ լինել երկրի և ժողովրդի համար։ Եվ որքան լավ յուրացվեն այդ դասերը, այնքան ավելի խելամտորեն և անկորուստ կհաղթահարվեն ազգի առջև ծառացած համանման ծանր իրավիճակները, որոնք ժամանակ առ ժամանակ կրկնվում են, անշուշտ տվյալ դարաշրջանին համապատասխան կերպարանքը առած։ Մեր ժողովրդի համար ուսանելի դասերի հիրավի մի ամբողջ թեմարան դարձավ մեր պատմության բախտորոշ իրադարձություններից մեկը, ուղիղ 130 տարի առաջ բռնկված 1877-1878 թվականների ռուս-թուրքական պատերազմը։ Ռուս-թուրքական պատերազմը ուներ իր պատճառները, հիմնական պատճառը 1875-76 թվականին սլավոնական ժողովուրդների ազատագրական պայքարն էր Օսմանյան լծից ազատագրվելու և այդ պայքարին Ռուսաստանի անմիջական միջամտությունը իբրև բարեկամ եղբայր ժողովուրդների անմիջական օգնություն։ Իմիջիայլոց ասեմ, որ քրիստոնյա մի ժողովուրդների նկատմամբ էլ Ռուսաստան ուներ իր դիրքորոշումը նրանց Օսմանյան տիրապետությունից ազատագրելու հարցում։ Պատերազմը վերստին հուսավառեց սեփական հայրենիքը ազատագրված տեսնելու հայ ժողովրդի դարավոր երազանքը։ Ոգևորությունը հասել էր անասելի չափերի, ասես ողջ ժողովուրդն էր ելել վճռական գոտեմարտի, հանուն իր ազատ ու անկախ գալիքի։ Հայ ազգաբնակչությունը Հայաստանի թե արևելյան, թե արևմտյան հատվածներում ամեն կերպ աջակցում է ռուսական բանակի հաղթական առաջխաղացմանը։ Հազարավոր հայեր մարտնչում էին կամավորական ջոկատների կազմում, իսկ բուն ռուսական բանակում հայ զինվորների քանակը հասնում էր մի քանի տասնյակ հազարի, այդ թվում ավելի քան 500 բարձրաստիճան սպաներ։ Ռազմական գործողությունները մղվում են երկու ռազմաճակատով՝ Բալկանյան և Կովկասյան։ Կովկասյան ռազմաճակատում թուրքական ուժերի քանակը հասնում էր 55,000-ի, իսկ ռուսական զորքի քանակը 70,000 էր, բայց անմիջական մարտական գործողություններ վարում էր 52,000-անոց Կովկասյան կորպուսը, որի հրամանատարը գեներալ Լորիս Մելիքովն էր։ Կովկասյան ճակատում հարձակողական գործողությունները պետք է ընթանային 3 հիմնական ուղղություններով։ Աջ թևի զորախումբը գեներալ Դևելի գլխավորությամբ պետք է գործեր Ախալցխա Արդահան-Կարս ուղղությամբ։ Ձախ թևում Երևանյան զորախումբը հայազգի մեկ այլ փառապանտ զորավարի Արշակ Տեր-Ղուկասովի գլխավորությամբ պետք է առաջանար Բայազեդ, Ալաշկերտ, Կարին ուղղությամբ։ Գլխավոր հարվածը պետք է հասցներ կորպուսի կենտրոնական զորախումբը Ալեքսանդրապոլ, Կարս, Կարին ուղղությամբ, հայ զորավարներ Լորիս Մելիքովի և Հովհաննես Լազարևի գլխավորությամբ։ Հարցն այն է, որ չգիտես ինչու մեր մոտ տարածվել է, ընդունված է մի մտածելակերպ, թե Ռուսաստանը բոլոր առումներով էր գերազանցում Թուրքիային, մինչդեռ այդպես չէ։ Իհարկե, անվիճելի է, որ թուրքական սուլթանական բռնապետության հետ համեմատած ցարական իշխանությունները անհամեմատ ավելի առաջադիմական էին, սակայն քաղաքական համակարգի առումով, ռազմավարական առումով ակնհայտ գերազանցություն ունենալով հանդերձ, ռուսական բանակը չուներ մարտավարական գերազանցություն, մասնավորապես բնավ պետք չէ կարծել, թե ռուսական բանակի սպառազինությունն ու տեխնիկան իրենց բոլոր հնարավորություններով անվիճելիորեն գերազանցում էին թուրքականին։ Ռուսական բանակում բավականին փոքր թիվ էին կազմում նոր տիպի հրացանները, օրինակ Բերդանի այսպես կոչված համար 1 և համար 2 հրացանները, որոնք 4.2 գծային էին, այսինքն 10.67 մմ տրամաչափ էին և
ռուսական բանակում չկային պահեստատուփային հրացաններ։ Ի տարբերություն դրան թուրքական բանակում պահեստատուփային հրացաններ կային, դրանք նշանավոր վինչեստերներն էին, 17 փամփուշտով պահեստատուփ ունեցող եւ առհասարակ թուրքական միալիցք հրացանները եւս իրենց մարտավարակ տեխնիկական ցուցանիշներով գերազանցում էին ռուսականին։ Օրինակ թուրքական բանակում հիմնականում սպառազինության մեջ գտնվող Պիբոդի Մարտինի եւ Հենդի Մարտինի հրացանները, թեև ընդհանուր մարտավարատեխնիկական ցուցանիշներով մոտ էին Բերդանի հրացանին, սակայն ունեին մի կարևոր առավելություն։ Ռուսական հրացանների նշանոցային ձողիկը դրված էր 1200 քայլ հեռավորության վրա կրակ վարելու համար, որը համապատասխանում է մոտավորապես 850 մետր հեռավորությանը։ Մինչդեռ թուրքական բանակի հրացանները ավելի քան 1.5 անգամ ավելի մեծ հեռահարություն ունեին։ Այս ակնհայտ առավելությունը թուրքերին հնարավորություն էր տալիս ռուսների դեմ մարտական գործողությունները կրակը վարել մեծ հեռավորությունից, իսկ այդ դեպքում որպես կանոն պատերազմի ամբողջ ընթացքում գրոհող ռուսական հետևակը հայտնվում էր անբարենպաստ իրավիճակի մեջ։ Պատերազմի սկզբին ռուսական բանակի հրետանին մոտավորապես եռակի գերազանցում էր թուրքերին, սակայն այստեղ եւս իրենց մարտավարատեխնիկական հիմնական ցուցանիշներով ռուսական բանակի հրետանու մարտական հնարավորությունները ընդհանուր առմամբ չէին գերազանցում թուրքական հրետանու հնարավորությունները։ Թուրքական բանակում ուղղակի բացառվում էր զինվորների անհատական պատրաստության համակարգի իրականացումը, մինչդեռ ռուսական բանակում զինվորները վաղուց արդեն անհատական պատրաստություն էին անցնում, դեռևս Սուվորովի ժամանակներից սկսած, իսկ սա շահեկանորեն նրանց գործողությունները առանձնացնում էր մարտադաշտում։ Թուրքական հետևակի եւ հեծելազուրի հրամանատարական կազմի հիմնական մասը ուղղակի անգրագետ էր։ Շատ թե քիչ ամբողջական կրթություն էր ստացել սպայական կազմի ընդամենը 10%-ը, որը բնական էր, ի վիճակի չէր ռազմավարական հարցերում կարևոր առավելություն տալ սեփական բանակին։ Թուրքական բանակում չկար անձնական օրինակով անձնակազմին ոգևորելը, մինչդեռ ռուսական բանակում շատ տարածված էր այս հնարքը։ Պատերազմական գործողությունները սկսվեցին ռուսական զորքերի փայլուն հաղթանակներով։ Կենտրոնական եւ աջ թևի ուժերը արագորեն առաջանալով գրավեցին Արդահանը եւ ապա պաշարեցին Կարսի բերդը։ Ձախ թևում Երևանյան 13000-անոց զորախումբը գեներալ Տեր-Ղուկասովի գլխավորությամբ փայլուն հաջողությունների հասավ։ Մեկը մյուսի հետևից գրավելով Բայազետը, Դիադինը, Ղարաքիլիսան, Ալաշկերտը, նա Դրամդաղի եւ Դհարի ճակատամարտերում ջախջախեց թվականակով մի քանի անգամ գերազանցող թշնամուն։ Ցավոք, ռուս գեներալ Գեյմանի ապաշնոր գործողությունների հետևանքով Տեր-Ղուկասովը հարկադրված էր նահանջել շրջապատման օղակում չհայտնվելու համար, սակայն այդ նահանջն ինքնին մի անօրինակ սխրանք էր թուրքական բազմահազարանոց բանակի քրդական ավազակային ջոկատների միջով։ Ռազմական պատմաբանները այս նահանջը համեմատում են Քրիստոսից առաջ 5-րդ դարի հույն ականավոր պատմիչ եւ զորավար Քսենոփոնի 10,000-անոց բանակի Փոքր Ասիայում կատարած նշանավոր նահանջի հետ։ Օգտվելով ռուսական զորքերի ժամանակավոր նահանջից, Վանի Ֆայիկ Փաշան բազմահազարանոց բանակով պաշարեց Բայազետը։ Գրեթե մեկ ամիս ամրոցի փոքրաթիվ կայազորը հայ կամավորների աջակցությամբ քաղցի ու ծարավի մատնված, կենաց մահու պայքարեր մղում թշնամու դեմ։ Չկարողանալով կոտրել մի բուր քաջերի համառ դիմադրությունը, Ֆայիկ Փաշան իր զայրույթը թափեց Ալաշկերտի հովտի հայության վրա։ Նրա հրահանգով քրդական հրոսակախմբերը հիմնահատակ ավերեցին 24 հայկական գյուղ։ Այդ լուրը հասավ Պոլսի ազգային ժողովի երեսփոխաններին։ Երեսփոխանները պատասխան պահանջեցին պատրիարք Ներսես Վարժապետյանից։ Պատրիարքը դիմեց Սուլթան Համիդին։ Սուլթան Համիդը ահավոր խորամանկ էր եւ ահավոր եւ հարկը գա գծնող։
Նա մտածեց ինչպես անել, ինչպես կարողանալ հայ երեսփոխանների բերանը փակել, քանի որ նրանք ամեն ձևով ցանկանում էին հայերին պատերազմի ժամանակ իրենց կողմը գրավել։ Նա ընտրեց գտնելու մի հետաքրքիր շողոքորթելու հետաքրքիր ձև։ Հատուկ ընդունելություն կազմակերպեց Ներսես Վարժապետյանի պատվին եւ նրան պարգևատրեց Օսմանիե առաջին կարգի շքանշանով։ Երեսփոխանները դարձյալ հուզվեցին, այս անգամ շնորհակալության զգացումով լցվեցին այդ ողորմած սուլթանի հանդեպ, որը գնահատում է իրենց պատրիարքի գործունեությունը, եւ այդ ժամանակ հնչեց նախկին պատրիարքի հրաժարական տված Խրիմյանի սթափեցնող կոչը։ Շատ հետաքրքիր էին նրա այդ խոսքերը։ Ոչխարների ոսկորներից մանյակ սարքեցին եւ կախեցին հոմվի վզից։ Ինչ էր դա։ Դա նախատինք էր Ներսես Վարժապետյանին, որ խաբվել էր իր ստացած Օսմանիե առաջին կարգի շքանշանով։ Բայազեթը մնաց անառիկ։ Շուտով պաշարված Բերդից օգնության կանչով Երևանյան զորախումբ հասավ հայ կամավոր Սամսոն Տեր-Պողոսյանը, Ռաֆու Խենթը վեպի նշանավոր հերոս Վարդանի նախատիպը։ Բերդի պաշտպանների օրասական վիճակից ցնցված հայ գեներալը ոգեշունչ կոչով օգնության տարավ իր ռազմիկներին։ Եղբայրներ, մեր ընկերներին սովամահ են անում, նրանք տանջվում եւ մեռնում են Բայազետում։ Ես այլևս չեմ ուզում ապրել, ինքս էլ եմ ուզում մեռնել, գնանք նրանց հետ մեռնելու։ Իր ջոկատով արագորեն օգնության հասնելով պաշարվածներին, Տեր Ղուկասովը կարճատև, բայց կատաղի մարտում ջախջախեց թշնամուն եւ քաղաքն ազատեց պաշարումից։ Կովկասյան ճակատի համար վճռորոշ նշանակություն ունեցան կենտրոնական Ալեքսանդրապոլ-Կարս ուղղությամբ ռուսական զորքերի փայլուն հաղթանակները Ալաջայի եւ Կարսի ճակատամարտերում։ Թերևս նշենք ժամանակագրորեն Կարսի գրավմանը նախորդող Ալաջայի ճակատամարտի մասին, որը շատ կարևոր իրադարձություն եղավ, մասնավորապես ռուսական բանակի համար, որը իր պատմության մեջ առաջին անգամ օգտագործեց հեռագիրը, որը այդ ժամանակաշրջանի համար արդեն առանձնապես աչքի ընկնող նորարարություն չէր, սակայն ռուսական բանակում առաջին անգամ էր կիրառվում եւ շատ ուշագրավ փորձ էր։ Հարցը այն էր, որ ճակատում հակառակորդի դեմ կռիվանող ռուսական հիմնական խմբավորումների հետ փոխգործողություններ կազմակերպելու համար գեներալ Լազարևի խմբավորումը, որը կազմում էր հարձակվող խմբավորման մոտավորապես 1/3-ը, կատարելով 80 կիլոմետրանոց ռազմերթ դուրս եկավ հակառակորդի թիկունք եւ կարողացավ գրավել մի շարք բարձունքներ, որի արդյունքում խոճապի մատնված թուրքական բանակը ճակատային գրոհով եւ թիկունքից հարվածով ջախջախվեց։ Շատ կարևոր էր մարտական գործողությունների ժամանակ փոխգործողությունները կազմակերպելու առումով, որ հեռագրով անմիջապես տեղեկացվեց հրամանատարությանը, որ Լազարևի ստորաբաժանումը գտնվում էր Ելնան դիրքերում։ Իսկ սա ռուսական հրամանատարությունը հնարավորություն տվեց ճակատից գրոհը սկսել մոտավորապես 2-3 ժամ ավելի շուտ, քան թե հնարավոր կլիներ դա անել, եթե սուրհանդակով նամակագրական կապ ուղարկվեր։ Սակայն Կովկասյան ճակատում մղված մարտերի փառահեղ վերջաբանը դարձավ Կարսի անառիկ համարվող Բերդի գրավումը։ Հայազգի տաղանդավոր գեներալ Հովհաննես Լազարևի հրամանատարությամբ ռուսական բանակը հայ կամավորների աջակցությամբ նոյեմբերի սկզբին ծանր արյունահեղ մարտերով ազատագրեցին հայկական հնագույն Բերդաքաղաքը։
Գեներալ Լազարևը որոշեց հարձակումը իրականացնել գիշերը, ընդ որում, որպեսզի զինվորները ընդհանուր առմամբ տեսնեն իրենց շրջակայքը, հարձակումը իրականացվեց նոյեմբերի 6-ին, նոր տոմավորով 18-ին, այն ժամանակ, երբ լույս ընկավ գիշեր էր եւ պայմանները մի կողմից խոչընդոտում էին թուրքերին, երկրորդ կողմից նպաստում էին հարձակման գնացող ռուսական հետևակին։ Ընդ որում հակառակորդին ապակողմնորոշելու համար մի քանի տեղամասերում իրականացվեցին ապակողմնորոշող գրոհներ, որոնց նպատակը ամրոցի գրավումը չէր, ուղղակի թուրքերի ռեզերվները իրենց վրա կենտրոնացնելն էր եւ միաժամանակ մի քանի ուղղություններից սկսված գրոհով քաղաքը գրավվեց։ Այս առումով պետք է նշել գեներալ Լազարևի զորավարական տաղանդը, որը Կարսի գրավումով վերջնականապես համաշխարհային ռազմարվեստում ապացուցեց, որ ամրոցը որպես ամրաշինական կառույց իր դարն ապրել է եւ արդեն ժամանակն է նոր տիպի ամրաշինական համակարգի անցման։ Կովկասյան ճակատի եւ Բալկանյան ճակատներում ռուսական զորքի հաջողությունները ստիպեցին եվրոպական երկրներին խառնվելու այս գործին եւ ազդելու Թուրքիայի վրա, որպեսզի Թուրքիան դիմի զինադատարի։ Այս բանակցությունները իրականացան փետրվարին եւ 12 կիլոմետր Կոստանդնուպոլսից հեռու գտնվող Սան Ստեֆանո վայրում թուրքերը ստորագրեցին զինադատար, իսկ ապա այստեղ Սան Ստեֆանոյի հաշվության պայմանագիրը ստորագրվեց, որը մեր ժողովրդի պատմական ճակատագրում ունեցավ բախտորոշ նշանակություն։ Մենք հենց սրա միջական արդյունքում պետք է նշել, որ փաստորեն այդ պայմանագրով Ռուսաստանն էր անցնում Արևմտյան Հայաստանից Կարսը, Բայազետը, Ալաշկերտը, Արդահանը, ինչպես նաև Բաթումը։ Հաշտության պայմանագրում սա թերևս միակ կետն էր, որ իրապես համապատասխանում էր հայ ժողովրդի շահերին։ Մինչդեռ հայկական հարցի լիարժեք լուծումը, Արևմտահայաստանի ազատագրության եւ պատմական Հայաստանի երկու հատվածների վերամիավորման խնդիրը վերստին մնաց առկախ։ Սան Ստեֆանոյի 29 հոդվածի պայմանագրից մեկը 16-րդ հոդվածը վերաբերում էր հայությանը։ Ճիշտ է, դա հաղթանակ չէր, ոչ էլ պարտություն էր, սակայն դրա մեջ կարևորը այն էր, որ առաջին անգամ միջազգային պայմանագրում նշվում էր Հայաստան անունը։ Բարձր դուռը պարտավորվում է Հայաստանում անցկացնել հայաբնակ մարզերին անհրաժեշտ բարենորոգումներ եւ բարեփոխումներ։ Այսինքն առաջին անգամ Թուրքիան խոստովանում էր, որ իր տարածքում գտնվում է Հայաստան աշխարհը։ Դա էր եւ մյուս կարևոր հատկանիշը, որ այդ բարենորոգումները եւ բարեփոխումները պետք է կատարվեն այնքան ժամանակ, քանի ռուսական զորքերը ներկային Արևմտյան Հայաստանի այդ իրենց գրաված տարածքներում, այսինքն 6 ամսվա ժամանակամիջոցում։ Եվ դրանց համար կատարման համար նրանք պետք է հաշվետու լինեին ռուսական պետությանը։ Սակայն եվրոպական խոշոր տերությունները Անգլիան, Ավստրո-Հունգարիան, Գերմանիան չէին կարող հանդուրժել, որ տարածաշրջանում այդչափ ուժեղանում է Ռուսաստանի ազդեցությունը եւ բնականաբար պահանջեցին վերանայել այդ պայմանագրի որոշ հոդվածներ։ Նման պայմաններում Ռուսաստանը ստիպված համաձայնվեց Բեռլինի կոնգրեսի հրավիրմանը։ Այդ կոնգրեսը հրավիրվեց արդեն հունիսի 1-ից եւ տևեց մոտ 1 ամիս մինչեւ հունիսի 1-ը ընկած շրջանում, որը վերանայեց փաստորեն Սան Ստեֆանոյի պայմանագիրը։ Իհարկե, մինչև կոնֆերանսը սկսվելը հայ ժողովուրդը հայությունը որոշեց իր ներկայությունը ունենալ կոնգրեսում եւ բարձրացնել հայկական հարցը այստեղ։ Հենց այս նպատակով էլ որոշվեց պատվիրակություն ուղարկել Եվրոպա։ Այդ պատվիրակությունը ղեկավարում էր Մկրտիչ Խրիմյանը, հայոց կաթողիկոս հետագայում, միաժամանակ պատվիրակության կազմի մեջ էին Մինաս Չերազը, Ստեփան Փափազյանը, Խորեն Նարբեյը։ Պատվիրակությունը Եվրոպա մեկնեց Խրիմյան հայրիկի խոսքերով օտարների կարեկցանքն ու գութը շարժելու,
նրանցից ազատություն աղերսելու։ Պիտի խոսեմ լեզումը, որ համաշխարհային է, եւ տառապանքի լեզու է միևնույն ժամանակ, այսինքն պիտի լամ։ Նրանք եղան Հռոմում, այնուհետև մինչ այդ Լոնդոնում, Փարիզում, Հռոմում հանդիպումներ ունեցան պաշտոնատար անձանց հետ, որտեղ նրանց որոշ հուսադրող հույսեր տվեցին, բայց ոչ լիարժեք, այնուամենայնիվ նրանք որոշեցին մասնակցել կոնգրեսի աշխատանքներին, բայց նրանք չհրավիրեցին նույնիսկ կոնգրեսի դահլիճից ներս մտնել, հենց հայկական հարցը լուծվեց առանց հայերի որևէ մասնակցության։ 16-րդ հոդվածի մեջ գտնվող ամենադրական կետերը, դրական հատվածները հանվեցին եւ ինչը մնաց ճակատագրի հեգնանքով կարծես փոխվելով 61-րդ հոդվածին։ Բարձր դուռը պարտավորվում է բարենորոգումներ կատարել հայաբնակ մարզերում։ Հայաստանը ջնջվեց եւ հանվեց, գոյություն չունի։ Եվ այդ բարենորոգումների մասին տեղեկություն տա եվրոպական մեծ պետություններին։ 61-րդ հոդվածի մասին շատ հետաքրքիր խոսեց մեծ տերություններից հիասթափված Ղրիմյանը, որը այլևս ոչ մի հույս, մի փոքրիկ անգամ հույս չէր կապում մեծ տերությունների հետ։ Այնտեղ ներկա գտնվող, Բերլինում գտնվող Ղրիմյանը Բիսմարկից քաղեց իր դասերը։ Իրավունքը ուժն է միայն։ Ուժ ունես, իրավունք ունես։ Սան Ստեֆանոյում, ապա նաև Բերլինի վեհաժողովում ընդունված որոշումները վերստին հուսախապ արեցին համայն հայությանը։ Բազում սերունդների դարավոր երազը, Հայաստանի ազատագրության հարցը, եվրոպական տերությունների դիվանագիտական խարդավանքների բավիղում տևական դեգերումներից հետո հետզհետե խամրեց, այդպես էլ մնալով անկատար։ Հատկանշական է, որ դառնացած սրտով վերադառնալով Եվրոպայից, Ղրիմյան հայրիկը իր խոր հիասթափությունը ներկայացրեց թևավոր դարձած Բերլինյան Հարիսայի հանրահայտ պատմության միջոցով և կոչ արեց իր հայրենակիցներին, թղթե շերեփով, կաթսայից Հարիսա հնարավոր չէ վերցնել։ Աղերսաթղթի փոխարեն սուր, այսինքն զենք, զինված շարժում։ Ասում է սիրելի եւ օրհնյալ պանդուխտներ, հայաստանցիներ, երբ Հայաստան վերադառնալու կլինեք, անցեք Զեյթունով։ Նախ ուզում էր դրանով շեշտել, որ Զեյթունը միշտ ապստամբել է, Զեյթունը միշտ պայքարել է, բայց Զեյթունի հետ ինչ էր ասում։ Զեյթունում կան երկաթի հանքեր, այդ այն երկաթն է, որից ձուլում են մաչ, արոր, բայց նաև հրացան։ Սիրելի եւ օրհնյալ պանդուխտներ, հայրենիք վերադառնալիս ամեն մեկը ձեր հարազատներին մի հրացան նվեր տարեք։ Մարդ ինքն իր մեն պետք է աշխատի, որ փրկվի։ Այսինքն ոչ մի աղերսաթուղթ, ոչ մի խնդրանք եվրոպական մեծ պետություններին չեն կարող օգնել ժողովրդին, եթե ինքը իր փրկության համար չմտածի։ Այսինքն խեղդվողի փրկությունը խեղդվողի ձեռքում է, զոհի փրկությունը զոհի ձեռքում է։ Այս պատերազմից ընդամենը մի քանի տասնամյակ անց, 20-րդ դարի սկզբին, օտար տերությունների շահերը վերստին կանխորոշեցին հայության բախտը։ Ցավոք մեր ժողովուրդը հերթական անգամ անպատրաստ գտնվեց պատմական իրադարձությունների նման շրջադարձին եւ վերջինիս հակադրվելու բավարար ուժ եւ ողջամտություն չունեցավ, քանզի հերթական անգամ ապավինել էր օտարի օգնությանն ու ողորմածությանը։ Այս ամենը հանգեցրեց համազգային մեծագույն ողբերգության, եղեռնագործության եւ Արևմտահայաստանի իսպառ հայաթափման։ 1918 թվականին մեր հույսը դրեցինք ցարական զինվորի վրա, որը բոլշևիկյան հովերով տարված լքեց դիրքերը եւ արդյունքում
կորցրեցինք արդեն ազատագրված Արևմտյան Հայաստանը։ 1920 թվականին մեր հույսը դրեցինք անգլիական ռազմանավերի վրա, որոնք իրենց իսկ անգլիացիների պատկերավոր արտահայտությամբ անկարող էին բարձրանալ հայոց լեռները։ Արդյունքում կորցրեցինք Կարսն ու Արդահանը։ Մինչդեռ 1988 թվականին ազգային զարթոնքի ժամանակ մեր հույսն ու ապավենը միմիայն մենք էինք։ Մեր ազատատենչ ոգին ու հավաքական զորությունը, մեր հատու սուրն ու անկոտրում կամքը, մեր մտքի թռիչքն ու բնատուր ողջախոհությունը։ Արդյունքում ունենք անկախ պետություն եւ ազատագրված Արցախ։ Ղարաբաղյան շարժման հենց ավարտին դեռ ավարտը չէր եկել, Արաբոյի անունով այստեղ առաջին զինված հայդուկներ ստեղծվեց Արաբոյի անվան հայդուկային ջոկատը։ Ստեղծվեցին բազմաթիվ ջոկատներ, որոնք երկրապահների ջոկատն էին դրանք, որոնք մեծ գործ արեցին, բայց լավ էր ժամանակին պետությունը զգաց, որ հայդուկային խմբերը, երկրապահ ջոկատները մեզ ոչինչ չեն տա, մեզ պետք է անհրաժեշտ օդի եւ ջրի նման կայուն պետական բանակ, եւ այսօր գոյություն ունի այդ բանակը։ Մենք հպարտանում ենք այդ բանակով, եւ ինչքան հզոր լինի այդ բանակը, այնքան հզոր կլինի եւ իսկապես անկախ կլինի հայկական պետականությունը։ Մոտիկ եւ հեռու բարեկամներից ու թշնամիներից անկախ, նույնիսկ բարեկամներից անկախ։ Հայոց նորանկախ պետության կարճատև կենսագրության մեջ արդեն իսկ գրանցված հաղթանակները հուսադրում են, որ գոնե այսուհետ մենք այնքան ողջամտություն եւ կամք կունենանք, որ չենք անտեսի մեր բազմադարյա պատմության իմաստնագույն դասերը, կընկնդրենք հայոց մեծերի խելամիտ պատգամները, որպեսզի այլևս զոհ չգնանք օտար տերությունների խարդավանքներին եւ հանուն նրանց շահերի այս անգամ Աստված մի արասցե չզոհաբերենք հայոց հաղթական բասկի զորությամբ ձեռք բերված Արցախը։